Ողջունում եմ բոլորին, հուսամ լավ եք, հայեր ջան։ Տեսեք, ձյան բարձություն, սարեր, սանհանգույց, հեսա կասեմ ինչի մասին է խոսքը, եւ այսպես բարձր, բարձր սարերում գտնվող։ Ոնց եք Երևանում, 15-16 պլյուս աստիճան, իսկ այստեղ, տեսեք ինչ եմ ցույց տալիս ձեզ, հեռվից երևում է Եղնիկը, Ջերմուկ քաղաքի Եղնիկը։ Համաշխարհային բանկի օգնությամբ այստեղ տեսնում եք, վերանորոգվել է ճանապարհը, պարկինգի, հա, կայանման, կայանը, սանհանգույցը, որ ես ձեզ ցույց տվեցի, եւ մոտենանք Եղնիկին, այս ամբողջ ճանապարհը մինչև քաղաք իջնող ասֆալտը պատվել է, լուսավորությունները նոր տեղադրվել են, սա էլ մեր Եղնիկը։ Ասեմ, որ Եղնիկը Արսենյանների կողմից նվիրվել է Ջերմուկ քաղաքին, բայց այս ամբողջ աշխատանքները այստեղ տարված, սալիկապատումը, ճաղավանդակները եւ հեսա իջնենք ներքև, հա, բարեփոխվել է, վերանորոգվել է, կառուցվել է եւ ավելի շքեղ տեսք այսպես նստարաններով եւ այսպես քաղաքին գեղեցիկ պատկերով սարեր ու հրաշք տեղ։ Ինչ ա փոխվել որ, հայեր ջան։ Հերթական Նիկոլ Փաշինյանի դղյակներից մեկը։ Լավ եղեք, հաջողություն։